Մեծ պահքի օրը ախալքալակի սոպխաչ եկեղեցու բակում տեղի ունեցավ ավանդական դարձած բոլորի կողմից շատ սիրված հայկական գաթա 2024 փառատոնը։ Փառատոնի ընթացքում ցուցադրվեցին մասնակիցների կողմից պատրաստված տարբեր ձևավորումներով գաթաները, երկու բարի ուղեկցությամբ ընթանում էր փառատոնը և խաչքավորի կողմից մասնակիցները ստացան նվերներ, իսկ առաջնորդարանի անունից շնորհակալագրեր։ Այնուհետև սոպխաչ եկեղեցում կատարվեց ժամերգություն։ Սիրելի մասնակիցներ գաթայի այս փառատոնի, բոլորից շատ ուրախ ենք այստեղ տեսնելու թե հյուրերին, թե մասնակիցներին։ Այսօր գիտեք, մեծ պահքի միջինքն է, որ պահքը ինքը կիսվում է և այս գեղեցիկ հրաշալի ավանդությամբ, որ արդեն տարիներ շարունակ ձևավորվել է Ջավախքում, Ախալքալաքում գաթայի փառատոնը, դրանով մենք նշում ենք այս միջինքի արարողությունը, բոլորիդ
Շատ շնորհակալություն մեր գնահատանքը, մեր երախտագիտությունը ձեզ։ Բոլորի գաթաները շատ համեղ էին, Բաքին է ինչը որ կարողացանք մենք փորձել, բայց ոստայ մնացածը նույնպես շատ համեղ էին։ Հիմա բոլոր մասնակիցներին առաջնորդարանի անունից շնորհակալագրեր ենք պատրաստել ձեր մասնակցության համար եւ նաեւ այս տարվա մեր Խաչքավորի Եկեղեցու Խաչքավորի Արթուր Պետրոսյանի կողմից խորհրդանշական նվերներ են պատրաստվել մասնակիցների համար։ Հիմա հերթով կկարդանք անունները մասնակիցների, կմոտենանք շնորհակալագրերը եւ նվերները ստանալու համար։ Շնորհակալություն, Աստծո օրհնությունները բոլորիս։ Աննա Վարդանյան։ Չէ, հիմի կարդանքը դսել, պես դուք մի ձերով սպասեք։ Մարինե Վալադյան։ Արուսյակ Այվազյան։ Անահիտ Չոլախյան։ Սվետլանա Կարոյան։ Ախալքալաքի քաղաքապետարանի աշխատակազմ։ Ախալքալաքի շրջանային ժողովի աշխատակազմ։ Թիվ 1 դպրոցի աշխատակազմ։ Լեյլա Գալստյան։ Ախալքալաքի մանկապարտեզների միավորման աշխատակազմ։ Թիվ 2 դպրոցի աշխատակազմ։ Մարինե Փամփուխչյան։ ԱԵԿ-ի աշխատակազմ։ Արուսյակ Մելքոնյան։ Անյուդա Քեյան։ Նունե Տիտոյան։ Վաչյան Պարային Համույթ։ Ո՞վ է արդեն։ Ահա, Վաչյան Պարային Համույթը։